Նոյեմբերի 27-ին Հայաստանում Վրաստանի դեսպանատան արչև, այսպես ասած, վրացական ժողովրդավարության հուղարկավորություն կազմակերպած խմբի գերակշիռ մասը բլոգերներ էին։ Իրենց հուսող թեմաների շուրջ ինտերնետային օրագրեր ստեղծող այս մարդկանց չէին կարող անտարբեր թողնել Նորաշենի Սուրբ Աստվածածին եկեղեցու վրացականացման փորձերը։ Ինտերնետ հանրությունը ժամանակ առ ժամանակ ակտիվանում է ինչ-որ այտենց հարցերի շուրջ, որոնք հիմնականում կապված են հայապահպանության հետ։ Բլոգի թեման Նորաշենը պատահել է։ Բլոգերում Նորաշենի թեման հայտնվել շուրջ երկու շաբաթ առաջ եւ անմիջապես սկսեց տարածվել, տեղափոխվեց թերթեր, հեռուստատեսություն հասավ մինչեւ վարչապետ։ Բլոգերների շրջանում շատ են լրագրողներն ու առհասարակ ակտիվ մարդիկ, որոնք լուրը տարածում են իրենց գործակալությունների թերթերի միջոցով։ Այն արտատպում են ուրիշները եւ ի վերջո նկատում են պաշտոնյաները, ովքեր պետք է ուշադրություն դարձնեն այդ հարցին։ Բլոգերի միջոցով տարածվեցին Նորաշենի եկեղեցու նկատմամբ իրականացված ոտնձգությունների լուսանկարներ, տեսանյութեր, բողոքներ։ Գյուղա դուբլ երկրորդ, Թբիլիսի, 2008 թվականի նոյեմբերի 16։ Այս խորագրի ներքո իր բլոգում Նորաշենի մասին գրում է Հրանտ Միքայելյանը։ Գրում եմ իմ կարծիքը, երբեմն հայկական կամ վրացական ֆորումներում տեղ գտած քննարկումներից մեջբերումներ անում, տեղադրում եմ լուսանկարներ։ Ոչ մեկ չէ կարողանում գտնել պատասխանատուին, այսինքն ով պետք է տեր կանգնի այդ եկեղեցուն, ով պետք է անի ինչ-որ մի բան, որ այդ եկեղեցին մնա հայկական։ Եթե դա էր պատճառը, որի համար այս բլոգերները կամ այս ինտերնետ հանրությունը հիմնականում վրդովվեց ու սկսեց այդ դրա մասին գրել։ Թեման արտարտվել է նաև Facebook ցանցում, ինչն անգլալեզու մարդկանց ներգրավելու հնարավորություն տվեց, քանզի բլոգերուն քննարկումները հիմնականում ռուսերեն են։ Ստեղծվել է նաև օնլայն խնդրագիր, որը կարելի է ստորագրել ինտերնետում՝ ի նշան եկեղեցու վերացականացման դեմ բողոքի։ Իդեպ վրացիների շրջանում Նորաշենի հայկական դինելու մասին քչերն են խոսում։ Գերակշիռ մասի արձագանքը բացասական է, ինչը ցավոք արտացոլում է հայերի հանդեպ ընդհանուր վերաբերմունքը։ Ահա վրացական ֆորումից մի ներբերում։ Հիշեք, որ ոչ վրացական դպրոցների վրա ծախսված յուրաքանչյուր լարին կորած է։ Պետք է աստիճանաբար փակել դրանք ու առհասարակ ոչ ցանկալի տարերին վտարել Վրաստանից։ Դա առաջին հերթին վերաբերում է հայերին։ Ցանկալի է, որ նրանց թիվը մեր երկրում հավասարվի զրոյի։ Յուրաքանչյուր հայ գրակելու պատրաստ մի փամփուշտ է։ Ընդհանրապես հայերին բնորոշը վրացիների հանդեպ ապերախտությունը, ուստի որևէ հայի լավություն չանեք։ Սա իհարկե անհատի կարծիք է, սակայն այդպիսիք բազմաթիվ են, որպես արդյունք բարեկամական համարվող երկրում շարունակվում են ոչնչացվել հայկական հուշարձանները։ Ու Հարմար Սիրոսյան, Երկիրն այսօր։